Bugün səhər Ermənistan silahlı qüvvələri bir neçə istiqamətdən müxtəlif növ silahlardan, o cümlədən ağır artilleriyadan istifadə edərək bizim yaşayış məntəqələrimizi, eyni zamanda hərbi mövqelərimizi atəşə tutmuşdur. Əsur vaq arravotic Artsaxi Hanrapetutyunu yentarkvel e ադրբեջանական զինված ուժերի ագրեսիային։ Ռմբակոծության են ենթարկվում Արցախի քաղաք բնակչությունը, մայրաքաղաք Ստեփանակերտը, Արցախի հանրապետության քաղաքացիական ենթակառուցվածքները։ Այս պայծառությամբ կան արդեն զոհեր եւ վիրավորներ, այդ թվում քաղաք բնակչության շրջանում։ Ռազմական դրության պայմաններում ես մի քանի րոպե հետո ստորագրելու եմ համատարած զորահավաք եւ ամբողջ ազգին կոչ եմ անում համախմբել Արցախի եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների շուրջ։